Գրիգոր ջան, որ գալիս ասում եք՝ մի բան տվեք լցնեմ բույսիս տակ, լավ աճի, ասեք ինչ եք ուզում։ Օրինակ, արմատակալման համար շատ լավ է կորնիվինը, նոր բույս ստանալու համար։ Եթե բույսը ստրես է տարել, տերևները կախվում են, դեղնում են, լավ չի աճում, աճը դադարել է, տվեք ցիրկոն, դամացվետ կամ էպին, դրանք բոլորն էլ գրեթե նույն նյութերն են, 1-2 կաթիլը նախատեսված է մի լիտրի համար ցողել և դրանով ջրել հողը։ Եթե բույսը ունի վնասատու, ապա պիտի տաք ինսեկտիցիդ, որևէ միջատասպան, կարբոֆոս կլինի, շանս պլյուս, կառատ, բազմաթիվ են դրանք։ Եթե հիվանդ է, վիրուսային հիվանդություն, արմատային փթում կամ փտախտ, չգիտեմ, տվեք տոպաս, տվեք ֆիտոսպորին, սակայն ֆիտոսպորինը անպայման բացեք ջրի մեջ 2 ժամ մնա, սպորները առաջանան, նոր տվեք, կունենաք միշտ առողջ և գեղեցիկ բույսեր։